Մշակույթը նոր զենքի կարիք ունի, հատկապես այս գաղափարն է որդեգրել տարակ հրատարակչությունը։ Ներգրավելով շատ մարդկանց իրենց իրականացրած նախաձեռնություններում, փորձում են աջակցել համայնքական հիմնադրամին, ինչպես նաև ակտիվացնել քաղաքում մշակութային կյանքը։ Հենց այդտեղից էլ ծնվեց իհարկե գիրքը Զենքը իր անվամբ, որովհետև կարծում ենք, որ թիկունքը նաև գիտելիքով ու գրքով է ամուր։ Մի քանի ժամում ենք գրել ծրագիրը և շատ արագ կյանքի ենք կոչել, սկսել ենք մեկ գրքով, Հովիկ Չարխչյանի անժամանակով, հետո ընթացքում մի քանի գրքեր ավելացնելով հասան գրքերի թվով 8 գրքերի և մոտ 15 օր է ծրագիրը տևել ու կարծում եմ բավականին մեծ հաջողություն գրանցեց։ 15 օրերի ընթացքում վաճառվել է մոտ 250 գիրք և որի շրջանակներում գումարային տեսանկյունից գերազանցել ենք 1.100.000 դրամը։ Սահմանների առումով, քարտեզի առումով կարող եմ ասել, որ հատել ենք Հայաստանի սահմանները, ներառելով Ռուսաստանը, Եվրոպան, տարբեր երկրներից, ինչը շատ կարևոր էր նաև, որ հայ գրականությունը, որտեղ մենք շեշտադրումը դրել էինք հայ ընթերցողների վրա, ժամանակակիցների ևս, գնացին Եվրոպա գրքերը։ Կարող եմ ասել, որ հետաքրքրությունը շատ մեծ էր։ Սկսելուց այսպիսի արդյունքների չէինք սպասում։ Մենք որոշեցինք սկսել ինչ-որ փոքրիկ ներդրում ունենալու համար, բայց որ այսպիսի մեծ հետաքրքրություն կառաջացնի, դրան իհարկե չէինք սպասում։ Եվ շատ կարևոր էր, որ մարդիկ հենց ոգևորվում էին հիմնադրամին անձամբ գումար փոխանցելու հետ կապված, որովհետև վստահությունը մեր նկատմամբ այդպես շատ մեծ էր, չէր կորում։ Որոշեցինք չդառնալ միջնորդ հիմնադրամի և ընթերցողի միջև, որը հենց նպաստեց ծրագրի զարգացմանը։ Հրատարակչությունը գրքեր է նվիրել Արցախում վիրավորում ստացած և հիվանդանոցներում բուժվող զինվորներին։ Հասմիկը պատմում է, որ այս գաղափարը դուր է եկել տղաներին և նոր գրքերի պահանջ հաճախ են ունենում։ Մոտ 100 անուն գիրք ենք նվիրել, նաև հիվանդանոցում ենք գրքեր թողել հետագա բուժում ստացող զինվորների համար, որպեսզի ծրագիրը չսահմանափակվեր միայն այդ պահին բուժվողներով։ Կարող եմ ասել, որ տղաները շատ հետաքրքիր պատմություններ են թողել, որոնք հետագայում քիչ-քիչ փորձում եմ լուսաբանել, որպեսի չկորեն։ Շատ ընթերցասեր տղաներ ունենք, նաև տղաներ, ովքեր արդեն պատրաստվում են հաղթանակից հետո իրեն գրքի հրատարակությամբ զբաղվել, դա շատ ուրախալի է, սա փաստում է, որ թե հաղթանակի և թե առհասարակ ապագայի հանդեպ ծրագրերը տղաների մոտ ամուր են, կան անգամ պատերազմական իրավիճակում վիրավորում ստանալուց հետո։ Նույնիսկ գրել են, կիսվել են գրքերի տպավորություններով, կարող եմ ասել, որ հիվանդանոցում նույնիսկ քույրերից պահանջել են այլ գրքեր, որոնք մենք թողել էինք, իրար մեջ են փոխանակել գրքերը կարդալու համար, շատ ուրախալի է, որ նրանց փաստորեն իսկապես ուրախացրեց այս ծրագիրը։ Օրեր առաջ Կասկադում տեղի ունեցավ Երևանյան Բուկֆեստ նախագիծը։ Այս տարի նախագիծը վերածվել էր գրքի տոնավաճառի, որից գոյացած հասույթը ուղղվում էր 1+1 հիմնադրամին։ Ծրագրում ընդգրկված էին բոլոր հրատարակիչները, այդ թվում նաև դարակը։ Արդյունքները գրքին բավականին ուրախացնող էին, կարող եմ ասել, որ ոչ միայն մեր, խոսեմ բոլոր հրատարակիչների մասով, թվերը բավականին խոստումնալի էին և ընդամենը մեկ օր տևած միջոցառում էր սա և 6 ժամ կարող եմ ասել և այս ժամականակում նման արդյունք գրանցելը բավականին ուրախալի էր։ Բոլոր հրատարակիչները առնվազն 50%-ը շահույթի փոխանցել են, շատերը նույնիսկ ամբողջությամբ, և սա ևս մի զարկ էր, որովհետև քաղաքը արթնացավ, մարդիկ վերադարձան գրքերին և մեծ ուրախությամբ էին գնումներ կատարում, քանի որ գիտեին, որ իրենց գնումից ինչ-որ բան գնում է կրկին զինվորին։